Լույս է տեսել Հայաստան հազարամյակների ուղի ռուսալեզու եռահատոր աշխատությունը, որը հայ ժողովրդի պատմության չափածո վերարտադրությունն է։ Հատորների հեղինակը Ռուսաստանի Դաշնային խորհրդի անդամ Ռաֆայել Զինուրովն է։ Հայաստանի ազգային ժողովում տեղի ունեցել գրքի շնորհանդեսը հեղինակի մասնակցությամբ։ Շնորհանդեսի կազմակերպիչները կարևորել են հատկապես այն հանգամանքը, որ չլինելով հայ և չլինելով պատմաբան, նա կարողացել է ուսումնասիրել աղբյուրագիտական և պատմագիտական բազմաթիվ աշխատություններ և ճշգրիտ ներկայացնել հայ ժողովրդի պատմությունը վաղ ժամանակներից մինչև մեր օրերը։ Համեմատելով հայ և բաշկի ժողովրդի պատմությունը, հեղինակն իր երկրի պատմությունը համարում է կաթիլ ծովի մեջ։ Զինուրովը կանգ է առնում նաև պատմության մեծ ոճրի ցեղասպանության վրա, կոչ անելով միջազգայնորեն դատապարտել այն։ Եռահատոր այս աշխատության առաջին հատորը լույս է տեսել 2010 թվականին, երկրորդ և երրորդ հատորները մեկ գրքում, բավական վերջերս Մոսկվայում։ Հեղինակը մտադիր չի այսքանով սահմանափակվել և նախատեսում է անդրադառնալ նաև Հայաստանի առաջին հանրապետությանը։ Լինելով քանդակագործ, Զինուրովը ցանկություն ունի ստեղծել հայ ֆիդայիների քանդակաշար։ Ինչպես նաև բարձրաստիճան քաղաքական գործիչներու հանգամանքը, բնականաբար այս եռահատորյակը պատասխան է բոլոր նրանց հայ քաղաքական գործիչների կամ որոշ երկրների ղեկավարներին, որոնք փորձում են նաև Հայաստանի ու Արցախի դեմ ապահովել մահմեդական համերաշխություն։ Բաշկի քաղաքական գործիչ և հեղինակ լինելով, Ռաֆայել Նարիմանյանը այս գրքով հստակ պատասխան է տալիս բոլոր այդ գործերին, ինչպես նաև պատմության կեղծարարներին։ Գիրքը բխում է իմ հոգուց և իմ նվերն է հայ ժողովրդին։ Ես սա չեմ արել փառքի համար, այլ ցանկացել եմ, որ ռուսները իմանան այս մասին և հայ ժողովրդին նայեն այլ հայացքով։ Երբ որ ծանոթացա, ուղղակի ապշահար եղա, թե ինչպես կարող է մարդը, լինելով իրավաբան, չլինելով պատմաբան և բանասեր պոետ, նման աշխատություն ստեղծել և կարդալ այդքան աղբյուրներ, մենագրություններ հայոց պատմության վերաբերյալ, ընդ որում հայեցակարգային առումով շատ առողջ տեսակետներ պաշտպանել։